Շնորհակալություն, պան Քոչարյան, նախ կարծում եմ, որ պետք էր մի հատ նախապես աշխատանքային կարգով քննարկենք էլի նախագիծը, որովհետև իմ մոտ հարցեր է առաջացել, եւ հարցերս հետեւյալն է. Պան Սիմոնյան, հիմա այս նախագիծը, որ մենք բերում ենք, ես ճիշտ ասած, հիմնավորումը կարդացի, բայց որպես այդպիսին իմաստ, եթե ճիշտ եմ հասկանում, մենք սրանով ստեղծում ենք իրավական հիմքեր, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության նախկին աշխատակիցները կարողանան աշխատանքի անցնել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությունում։ Հարցս ըստ այդամ առաջինը հետևյալն է. Եթե ինչ իրավական հիմքով է հաստատվելու կամ ապացուցվելու, որ տվյալ անձը եղել է Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության ծառայող, եւ այդ իրավական հիմքը արդյոք Հայաստանի Հանրապետությունում իրավաբանական ուժ ունի, եւ երկրորդ հարցս հետեւյալն է. Ինչու՞ համար եմ ասում, որ ինձ համար միք չհասկանալի չի, եւ փոփոխության իմաստը երևույթի չեմ հասկանում, եթե մենք սրանով իրավական հիմք ենք ստեղծում, չեմ հասկանում, միջև այդ պաշտպանության նախարարությունում, ՆԳՆ-ում, Լեռնային Ղարաբաղի մեր այնակիցները ո՞նց են ծառայության անցել, այդ պահին չանում, եւ արդյոք կասկածի տակ չի դրվում իրանց այդտեղ ծառայության անցնելու օրինականությունը, մեր պահը խնդրում եմ բացատրեք էլի։ Այդ հարցը մենք շրջանցենք, կենտրոնանանք ազգային անվտանգության ծառայության իրավակարգավորումների վրա, պաշտպանության նախարարության իրավակարգավորումները, եթե անհրաժեշտ լինի, քննարկենք փակ ռեժիմով։ Շնորհակալություն պարոն Գաբրիելյան հարցի համար։ Ուրեմն մենք օրենքի լրացմամբ սահմանում ենք կոնկրետ կատեգորիա, որն է 2023 թվականի սեպտեմբերի 19-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգությունում ծառայությունում պաշտոն զբաղեցրած անձին։ Մյուս չափանիշներին նաև բավարարելու առումով, երբ որ կոնկրետ անձից ազգային անվտանգության ծառայությունում Հայաստանի Հանրապետության դիմում կստացվի աշխատանքի անցնելու հետ կապված, եւ մենք իրավական հիմք ըստ այս լրացման կունենանք, մյուս բոլոր ստուգումներով, բոլոր բարձրացված հարցերին պատասխանները կընչի, այդ թվում ձեր մատնում նշած, թե արդյոք կոնկրետ դիմող անձը Լեռնային Ղարաբաղի համապատասխան ծառայությունում աշխատել է, չի աշխատել, արդյոք իր առողջությամբ ֆիզիկական տվյալներով բավարարում է այն չափանիշներին եւ առհասարակ մյուս չափանիշներին, որոնք նույն օրենքը սահմանում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում աշխատանքի անցնելու համար։ Երկրորդ հարցի հետ կապված ես ներողություն կխնդրեմ եւ չեմ պատասխանի, պարոն Քոչյանը արդեն այդ մասով պարզաբանում տվեց, շնորհակալ եմ։ Խնդրում։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, բայց այնուամենայնիվ էլի ինձ համար զուտ իրավական առումով հասկանալի չի, ավելևս որ մենք փաստացի Լեռնային Ղարաբաղի որպես իրավաբանական սուբյեկտի լուծարումից հետո ո՞րն է այդ իրավական հիմքը լինելու Հայաստանի Հանրապետությունում, եւ արդյոք ինքը իրավաբանական ուժ ունենալա, մի քիչ այդ բաղը չեմ հասկանում, չգիտեմ, եթե այնպես հրապարակային պատասխանելու չի, կարանք ոչ հրապարակային է, մի հատ պարզաբանենք։ Շատ լավ, պարոն Գաբրիելյան, մենք պահը ֆիքսել ենք որոշվա դրությամբ եւ այդ գործի կազմերը ունենք պարզելու, թե արդյոք համայական որևէ դիմորդ այդ օրվա դրությամբ այդ պահանջները բավարարել է։ Շնորհակալ եմ։ Ես, պարոն Սիմոնյան, այստեղ հարցերի մեջ նկատեցի, որ նախաձեռնության բուն քաղաքական իմաստը, ոնց որ թե բոլորիս կողմից ընկալել է Գեղամանուկյանի հարցերից, դա պարզ երևաց, բայց ես ուզում եմ հավաստիացնեմ, պարոն Գաբրիելյան, որ կարծում եմ եւ այդ հարցն եմ հնչեցնելու, որ տվյալների բանկը բազան տնօրինում է այսօր ազգային անվտանգության ծառայությունը, կադրային բանկի եւ դրանց հիմնավորումների մասին է խոսքը։ Պարոն Սիմանյան, ես ճիշտ եմ հասկացել, որ ես ունեցել եմ հանդիպում նախկին տնօրենի հետ Արցախի Հանրապետության եւ ունեմ այդպիսի հավաստիացում, որ ամեն ինչ գտնվում է ձեր տնօրենության միջավայրում։ Ճիշտ եմ հասկացել։ Շնորհակալ եմ, պարոն Քոչյան, առնվազն այս հարցը կարգավորելու իմաստով մենք բավարար տեղեկատվության տիրապետում ենք։ Ես կարծում եմ, որ դա այդպես էլ կա, եւ հարակի զեկուցման համար ես երկրորդ կունենամ։ Իրավական մասը ըստ էության ներկայացվեց, անհրաժեշտությունը նաեւ ներկայացվեց, նաեւ որ թափուր
պաշտոնները մնալու պարագայում հնարավորություն ունեն նաև այս իրավակարգողների պարագայում զինված ուժերի ներքին գործերի նախարարության, պետական պահպանության ծառայության նաև աշխատակիցները դիմեն և այս օրենքի հնարավորության պայմաններում անցնեն ծառայության, եթե համապատասխանում են բոլոր չափորոշիչներին։ Սրանից բացի, այստեղ լուծում է շատ կարևոր կադրային խնդիր այս օրենքով, որովհետև եթե հարց է գնում մեր մյուս ուժային կառույցներում ոնց է, մենք այստեղ այդ խզվածությունը հիմա վերականգնվում է, և այդ խզվածության վերականգնումը նախատեսվում է օրենքի կարգավորումով, և շատ-շատ մեծ փորձառություն ունեցող Արցախում ծառայություն անցած ազգային ապատակության ծառայության աշխատակիցներ ունեն հնարավորություն նաև այս պահին էլ և քաղաքացիական հետ խնդիրները կարգավորված են, այսինքն այն կոնտինգենտը, որ արագ անցելաստուգման փուլերը իրենք կլրացնեն մեր անհրաժեշտ ուժային կառույցի համապատասխան ստորաբաժանումները, և դրանով մենք ունենանք շատ արժեքավոր համադրում։ Ես այդպես եմ տեսնում այս առաջարկը, որտեղ այս առաջարկը մինչև այստեղ հասնելը եղել են տարբեր զրույցներ, և եթե աշխատանքային քննարկման խնդիր լիներ, պարոն Գաֆրելյան, ես կարծում եմ այնքան պարզ էր, մենք կգնայինք նաև այդ ճանապարհով, առաջարկը շատ պարզ էր և շատ տրամաբանական, որ սա լրացնում է մեր կառույցների նաև կադրային համալրումը։ Ուստի ես խնդրում եմ կողմ քվեարկել այս նախաձեռնությունը և հենց արագ ռեժիմով անցնենք, որովհետև անմիջապես 24 ժամյա ռեժիմով երկրորդ ընթերցումից հետո, ինչքան արագ ստորագրվի տվյալ օրենքի փոփոխություններ, այնքան արագ մենք կունենանք որակյալ համալրում։ Խնդրում եմ, եթե հարցեր կան, ինձ հարցեր ուղեք։ Շնորհակալություն, պարոն Քոչյան, իրականում խնդիրը հենց դրանում է, որ հիմա մենք պարզ չի։ Հիմա ուրիշ ձևի հարցը ձևակերպեմ, այդ իրավական հիմքերից զատ։ Այս որ ավելացնում ենք, մենք հիմնավորման մեջ ասում ենք, որ կարող են ՀՀ քաղաքացիները լինել միայն, և հիմնավորումում ասում ենք, որ կառավարության այս X-որվա ընդունված որոշման կառավարությունը Լեռնային Ղարաբաղի բռնի տեղանվածների ժամանակավոր պաշտպանության տակ է վերցրել։ Հիմա ճիշտ եմ հասկանում, որ եթե մենք այս մասը ավելացնում ենք, դա իրենց ենթադրում է, որ տվյալ անձը կարող նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի չլինի, ստեթենս ռիսկ չկա այդ տեսանկյունից։ Կարծում եմ, որ ոչ, և խնդրում ձեր եզրափակիչ ելույթում հաստատեք, որ քաղաքացիության պահանջը դրված է նաև օրենքի հիմքում։ Դրված է, հստակ, 6.1. Շնորհակալություն, իրականում շատ կարևոր նախաձեռնություն է, որովհետև 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո Ադրբեջանի կողմից իրականացված էթնիկ զտումների արդյունքում բազմահազար մեր հայրենակիցներ ապաստան գտան Հայաստանի Հանրապետությունում, և այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության ծառայողները։ Նախագիծը շատ կարևոր է այս առումով, որովհետև մենք գիտենք, որ Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության ծառայությունում կան բազմաթիվ բարձր որակի պրոֆեսիոնալներ, և եթե նրանք ցանկություն ունեն իրենց ծառայությունը շարունակել Հայաստանի Հանրապետությունում և ծառայել Հայաստանի Հանրապետությանը, իհարկե պետք է այդ ամենը կարգավորել և իրավական հնարավորություններ ստեղծել, որպեսզի այդ պրոֆեսիոնալներին մենք չկորցնենք, և ինչի կարիքը մենք շատ ունենք այսօր։ Կարճ ասած, այս նախագծով նախատեսվում է, որ մինչև 25 թվականի հուլիս, ովքեր ցանկություն կունենան ազգային անվտանգության ծառայությունում շարունակեն իրենց ծառայությունը, ովքեր եղել են Լեռնային Ղարաբաղում ԱԱՀ ծառայողներ, կարող են շարունակել, պարտադիր պայման է, որ նրանք պետք է ստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, հաշվարկվելու է նաև նրանց աշխատանքային ստաժը, որը ունեցել են Լեռնային Ղարաբաղում։ Այս երեք կարևոր կետերը կարծում եմ պետք է անպայման նշենք։ Պարոն Մանուկյանի, Գեղան Մանուկյանի հարցին կուզեմ պատասխանել հետևյալը, որ պարոն Մանուկյան, նույն սահմանային շերտ և սահմանային գոտի կարգավորումները վերաբերում են նաև Մեղրիի ագարակի հատվածներին։ Այնտեղ լրիվ գործում է սահմանային շերտ, սահմանային գոտի, ագարակի մի մասը, Նռնաձորը, Մեղրու մի մասը, այն վարչական հատվածներ, հենց գտնում է սահմանային գոտու և սահմանային շերտի մեջ, և լրիվ կարգավորումները կա։
բայց այսքան ժամանակ մեկը հարց չի բարձրացել, ինչու է այդպես։ Բայց այս հարցը մենք մեկ տարի առաջ քննարկել ենք եւ կարծում եմ, որ անհրաժեշտություն է առաջանալու փոփոխություններ կատարել պետական սահմանի մասին օրենքը, որտեղ սա սովետական խորհրդային կարգավորումներն է, 5 կիլոմետր, 1 կիլոմետր, մենք այդքան տարածք չունենք, մի հատ է 5 կիլոմետր, որ մի հատ էլ ասենք Ռուսաստանի սահմանապահ զորքերը դա համարեն սահմանային գոտի կամ որևէ սահմանային զորք։ Եվ ինչ որ սահմանափակումներ մտցրեն, ես կարծիքով, իմ կարծիքով դե փոփոխություններ պետք է լինի, բայց պարոն Մանուկյան, սա վաղուց կա եւ մեր հարավային սահմաններում նույն օրենքի կետերն են գործում եւ որևէ առիթով այդ մասին որևէ մեկը որևէ բան չի ենթադրել, շնորհակալություն։ Խոշորեն շատ ճիշտ հիշատակեցիք, մեղրի